Ուրեմն խոսքը գնում է ամենակարևոր հարցի մասին, որ այսօր հուզում է ամբողջ հայ ժողովրդին, երբ որ հեցի գողության պատճառով կուտակված 250 միլիոնոց պարկը փորձում են ժողովրդի ուսերին դնել, եւ մենք պետք է զբաղվենք դրանով հենց այստեղ ազգային ժողովի լիագումար նիստում։ Հենց այդ պատճառով մենք ձևաթուղթ ենք վերցրել ուրբաթ օրը, որ կարողանանք արտահերթ քննարկում ունենանք ազգային ժողովում։ Ես ուզում եմ տեղեկացնել ազգային ժողովին, որ մենք արդյոք խոսափողը Ելույթի համար Նայրա Զորաբյան, համեցեք Տիկին Զորաբյան։ Նայրա Զորաբյանի խոսափողը։ Պարոն Սահակյան, այդուհանդերձ մենք եւս գտնում ենք, որ դա լրջագույն խնդիր է եւ անպայմանորեն առաջիկա օրերին Ռոբերտ Նազարյանը ինձ անձամբ տեղեկացրել է, որ ինքը արդեն դիմել է հայտ ներկայացնող կազմակերպություններին եւ 1-2 օրվա ընթացքում կստանա իրենց պատասխանները, այս հարցը օր առաջ պիտի քննարկվի։ Ես խնդրում եմ միայն օրատարկից հասկանալի ինձ։ Ես էլ եմ հասկանում, որ հասկանալի է, բայց ժողովրդին հետաքրքրում է թիվ 1 հարցը, սա է։ Օրակարգին վերաբերող քննարկումների մենք կանդրադառնանք, երբ որ կգտնի կոնկրետ նախագիծը, կներկայացվի կոնկրետ պատասխանատուն։ Հեղինե Վիշարը։ Շնորհակալություն, որպեսի օրակարգից չհեռանամ, պետք է ասեմ, որ մեր գործընկերների հետ միասին ստորագրահավաք ենք կազմակերպել, եւ ստորագրահավաքին միացել են ազգային ժողովի պատգամավորներ, բայց այս պահին, որքան որ տեղյակ եմ, ստորագրահավաքի քանակը չի բավականացում, սա օրակարգի հետ կապված է։ Խնդիրը, որի շուրջ մենք հավաքել ենք ստորագրություններ, վերաբերում է էլեկտրոէներգիայի թանկացմանը։ Եվ մենք առաջարկում ենք, սա օրակարգի հետ կապված չէ, ստորագրեք, երբ որ ստորագրությունը կլինի, այն ժամանակ օրակարգի հետ կանջատեք խոսափողը։ Ժառանգություն պատգամավորական խմբակցության անունից Ռուբեն Հակոբյան։ Շնորհակալություն, բարի լույս։ Պարոն Սահակյան, ձեր խոսքում ասացիք, որ մենք կանադառնանք հարցին, եթե ազգային ժողովը արդեն կարողանա համապատասխան փաստաթղթով ներկայանալ։ Դա ձեր խոսքում դուք ասացիք։ Բայց այս խնդիրը միայն թանկացմանը չի վերաբերում, ի վերջո ավանդույթ է ձևավորվել, որ պարտքերը ասում են 300 միլիոնի գալիս են, ասում են ժողովրդ, այդ պարտքերը պետք է մարեք։ Եվ ես համաձայն եմ, որ սա ամենօրակարգային հարցն է այսօր, վստահ եմ, որ ձեզանից մեծամասնությունն էլ ընդունում է, որ դա դեր որևէ մեկի չէ։ Խոսեք, պարոն Սահակյան, խոսեք, անջատեք խոսափողը։ Հա, խմբակցության անունից Լևոն Զուրաբյան։ Պարոն Սահակյան, ես խնդրում եմ։ Պարոն Հակոբյան, հանգիստ խնդրում եմ։ Հանգստացեք, պարոն Հակոբյան, նստեք ձեր տեղը, ուրեմն դուրս գնացեք։ Մի թողեք ես կանոնակարգի համապատասխան հոդվածը կիրառեմ։ Լևոն Զուրաբյան։ Պարոն Սահակյան, ես խնդրում եմ ձեզ ձեր գործողություններով չլարել մթնոլորտը։ Խոսքը գնում է հենց այս լիագումար նիստում մենք կարող ենք արդյոք օրակարգի հարց դարձնել, այս լիագումար նիստում օրակարգի հարց դարձնել էլեկտրոէներգիայի հարցը, եւ դրա վերաբերան է վերաբերվում խոսափողը։ Չեմ կարող այնպես ստորագրահավաքը չեք կատարել, անջատեք, ասում եմ։ Հարգելի գործընկերներ, մտքերի փոխանակությունն ավարտվեց, ձայնը տրվում է պարոն Սահակյանին։ Առաջարկում եմ քվեարկության դնել հետաձգումների վերաբերյալ ազգային ժողովի որոշման նախագիծը, երկրորդ բաժնում ընդգրկված հարցը եւ 5-րդ գումարման 7-րդ նստաշրջանի օրակարգում լրացումներ կատարելու մասին ազգային ժողովի որոշման նախագծի առաջին մասը։ Քվեարկության են դրվում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Վարմար Տարքով Հեղինե Բիշարյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, օրինաց երկրի խմբակցությունը առաջարկում է 20 րոպե ընդմիջում, որպեսզի հասկանանք ինչ է տեղի ունենում դալիճում։ 20 րոպե ընդմիջում։